Տիգրան Արզաքանցյանի կինը Նատալիա Ռոտենբերգը մտադիր է առաջադրվել Երևանի ավականու ընտրություններում ուշ հայրենյաց կուսակցությունից։ Կուսակցությունը որոշում է կայացրել, որ նախընտրական ցուցակը գլխավորում եմ ես, եւ դա մեծ պատասխանատվություն է ինձ համար։ Հիմա ես ուսումնասիրում եմ, թե ինչի կարիք ունի Երևանը, ինչ է անհրաժեշտ անել Երևանում։ Ես ուսումնասիրում եմ Երևանի գործող իշխանության ծրագիրը, ասել է Նատալիա Ռոտենբերգը։ Հիշեցնենք, որ 2022 թվականի մարտին Տիգրան Արզաքանցյանի կինը Նատալիա Ռոտենբերգը հիմնադրել է հայրենիքի ուժը կուսակցությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։